Ինչպես որ անցած 5 շաբթի հոգևոր ներկա էին, պայմանավորվեցինք, որ այսօր պետք է խոսենք Մատթեոսի ավետարանի առաջին գլուխ, որտեղ մի քանի կետեր կա, որոնց մասին, հա, ուզենամ ձեզ հետ միասին խոսենք, քննարկենք, և եթե տվյալ թեմային վերաբերյալ հարցեր ունենաք, սիրով կլսեմ։ Մատթեոսի ավետարանը սկսվում է հետևյալով. Հիսուս Քրիստոսի Դավթի որդու, Աբրահամի որդու ծննդաբանություն կամ սերնդաբանություն, ու բավականին անուններ, հա, Աբրահամը ծնվեց Իսահակ, Իսահակ բավականին շատ հաճախ մարդիկ կան, որ նոր են սկսում ընթերցել, մի փոքր ձանձրանում են, ասելով, որ միայն անուններ ենք կարդում, ինչ առաջին տպավորություն է, որ անձը նոր է կարդում ավետարան, ցուրտի, ինքը փնտրում է միայն հոգևոր իրեն, հա, օգուտը, և հաճախ ասում են այսքան անուն կարդալը կամ իմանալը, թե ովում ծնեց, ինչու համար է, ինչ հոգևոր, հա, սնունդ կա, կամ ինչու համար է գրվել, որպեսզի այդ ինչուներին պատասխանել, իհարկե ինչուները միայն կարծում եմ ֆիզիկայում են, կյանքում և հոգևոր դաշտում ինչուներ չկան, պարզապես ապրում ես, որտև Մատթեոսը ազգությամբ հրեա էր և խնդիր ուներ քրիստոնյային ցույց տալ, հեթանոսներին ցույց տալ, ապագա քրիստոնյաներին Քրիստոսի մեսիա լինելը, որտև հին ուխտում գրված էր, մեսիան Դավթի որդին պետք դա էր մտածելակերպը հրեական հին ուխտի մեջ, որպեսզի Մատթեոսը հեթանոսներին, հրեաներին, նաև մեզ ապագայում քրիստոնյաներին փաստի, որ Քրիստոս, Հիսուս Քրիստոս այդ խոստացված մեսիան է, դրա համար սկսում է Հիսուս Քրիստոսի ծննդաբանությունից, այ ժառանգներից, հա, օրինակ, իմ տղայի հայրը ես եմ, որպեսզի իմ տղային փաստեմ, որ իմ պապը իրանել է արգնակցական, հա, ծննդաբանություն ենք։ Դրա համար Մատթեոսը իր առաջին գլուխը հենց սկզբից այդ ծննդաբանությամբ է սկսում, Ադամից, հա, մինչև Հիսուս Քրիստոս, Դավթի որդին, և այդեղ Դավիթն է, դրա համար հաճախ ավետարանում երբ որ ընթերցենք, կհասկանանք, որ Քրիստոս իրեն ասում է նաև Դավթի որդին, մարդու որդին, դա է, պետք չէ զլանալ և ընթերցել է պետ, թեկուզ և անուններ են, մարդկանց անուններ են, և նաև կարող եք տեղից օգուտ քաղել ձեր ապագա զավակներին աստվածաշնչյան անուններից անվանակոչել, օրինակ կա Արամ անունը, հենց այդտեղ, որ Արամ ծնեն զամինդարը, այնուհետև անդրադառնում է Քրիստոսի ծննդյան, Հիսուս Քրիստոսի ծնունդն այսպես եղավ, նրա մայրը Մարիամը նշանված էր Հովսեփի հետ, նախքան նրանց մերձենալը Մարիամը հղիացավ Սուրբ Հոգուց, Մարիամը
Աստվածամայր այդ ժամանակ մոտ 14 տարեկան աղջիկ էր։ Հովսեփը ավելի տարիքով անձ էր, ասում տարիքում էր գտնվում, և կնության էր առել իրեն փոքրիկ Մարիամին, աղջկան։ Այդ պատմությունը գիտեք, որ Սուրբ Օգուստ Հովյանում է, և ասում է Ավետարանը, որ Հովսեփը արդար մարդ էր և չէր ուզում, հա, Մարիամի անվան հետ խաղալ, ինչպես մեր օրերում կասեն, դրա համար լրել այն լուր ուզում էր արձակել, ազատման արձակման թերթի կտար, որտեղ օրենք ունեին, չէ՞, հրյաները Մովսեսի կողմից տրված, որ եթե շնության մեջ բռնես և երկու հոգի վգայեն, կարող ես արձակման թերթի կտար, այսինքն ազատ, բաժանման թուղթը, դատարանի թուղթը մեր օրերում։ Եվ ինքը մտածում էր հետևյալը, որ քանի որ հարաբերություն չի եղել իրենց մեջ, բայց գտնվել է պատճառավոր վիճակում հղի, մտածում էր դավաճանել է, սենց որ ասեմ պատկերավոր որ հասկանան։ Դրա համար մտածում էր, որ պիզի արձակեր, սակայն այդ մտածման ժամանակ երեք գիշերը հրեշտակ այցելում է Հովսեփին և հետևյալն ասում, մի վախեցիր կնության առնել քեզ, այդ որովայնից ծնվածը Սուրբ Օգուց է և անունը դնես Հիսուս։ Հիսուս արամերեն եփեն Հեշուա անուն է, Հեսու, հունարեն ձևով է, Հեսուն արամերեն է, եփրայերեն, Հիսուս Հեսուի արամերեն է, հունարեն տարբերակն է, որ նշանակում է փրկիչ։ Հիսուս Քրիստոս անունը անձնանուն չէ, նա օրինակ Տեր Մատաչյա, դա անձնանուն է, Կարինե, Հրանտ, Արման, դրանք անձնանուն է, երբ որ ասում ենք Տեր Մատաչյա, սահմանափակում ենք, Աստված անուն չունի, որտեղ ասում չես կարող սահմանափակել, Հիսուս Քրիստոսը դա անձնանուն չէ, Հիսուս նշանակում է փրկիչ, Քրիստոս հունարեն նշանակում է Օծիալ, Մեսիա, Աստծո կողմի Օծիալը, Մեսիանը, դրա համար պետք չէ շատ կրոնական կազմակերպություններ, ասում են, որ Աստծո անունը սա է, սա է, սա է, Աստված անձնանուններ չունի, ունի կոչումներ, դիտղոսներ, ասենց ասեմ, գթած, արդար, ողորմած, փրկիչ, Էմանուել անունը, դա անձնանուն, հիմա մենք հաճախ մարդ հանդիպենք, որի անունն է Էմանուել, դա դարձել է անձնանուն, բայց Էմանուել նշանակում է Աստված մեզ հետ է, Քրիստոս այդ Էմանուել է, որտեղ մեզ Աստված է, Քրիստոս է և Քրիստոս մեզ հետ է, դե, ասում է անուն և անունը կդնես Հիսուս, Հովսեփը աստվածավախ լինելով հանդերձ, լսելով այդ ամենը, ընդունում է և 8-րդ օրը և հա, այնտեղ գետ կասում է, և այս ամենը եղավ, որպեսզի իրականանար Տիրոջ կողմից Եսայի մարգարեի միջոցով ասվածը, ահա կույսը կհղիանա և որդի կծնի, և նրանք կոչեն Էմանուել, որ նշանակում է Աստված մեզ հետ է։ Այս պատմությունը կա Եսայի մարգարեության, երբ որ 72 ռաբիներ հավաքվում են երկու-երկու տարբեր խցերում, աստվածաշունչն են թարգմանում դեպի հունարեն, այդտեղ լինում է Սիմոն անունով մի անձ, որը թարգմանիչներից մեկն է լինում, և երբ որ կարդում է այդ տողերը հինգ ուղտում, որ ահա կույսը պիտի հղիանա և որդի պիտի, մարդկայնորեն մտքի մտածելակերպով ասում է սա սխալ է, բրիպում է, չի կարող կույսը հղիանա և որդի ծնա, և ջնջում է, ասելով, որ Մատյաներից երբ որ արտագրել են, գրիչները սխալվել են, Մահարավոտյան, երբ որ արտնանում են ուրիշ շարունակի թարգմանությունը, տեսնում է, որ այդ իր ջնջած տողերը ոսկե տարերով են գրված, և հրեշտակը իրեն պատվեր է տալիս, ավետիս է տալիս, լուր է հայտնում, ասելով,
Սիմյոն, դու մահը չես ճաշակի, ինչև որ կտեսնես այս ամենը։ Հիմա է Սիմյոնը, այս մեր նոր մյուս էջերին, որ ընթերցում ենք, երբ որ Մանուկ Հիսուսին 40 օրեկան տաճար են տանում ծայման, Հովսեփ ու Մարիամը, Սիմյոն ծերունին ընդհարաճ է լինում, ընգրկում է Մանուկին և իր հայտնի խոսքերը կա. Արդ ազատյա ինձ դե, քանզի տեսավ իմ աչքերով հոցյալին, Քրիստոսին գրկում է։ Դրա համար նաև մեր ժողովուրդը բարեմաղթանք ունի, երբ որ ասում է մեկին երկար ապրես, ասում է Սիմյոն ծերունի դառնաս, դե Սիմյոն ծերունին երկար ապրեց, որպեսզի տեսներ այդ գրվածը, որին ոչ չէր հավատացել, այն էր ահա կույսը պիտի հղիանա։ Հովսեփը քնից արթնանալով արեց այնպես, ինչպես տիրոջ հրեշտակը հրամայել էր իրեն, և իր մոտ առավ իր կնոջը, բայց նրա հետ չհարաբերվեց, մինչև Մարիամը ծնեց իր անդրանի գործուն, որի անունը Հիսուս դրվեց։ Եթե ուշադիր ունեք այս տողերի մեջ, հետագայում, երբ որ ընթերցում ենք, չէ, Քրիստոսին մոտենում են և ասում են, որ մայրը և եղբայրներն ու քույրերը քեզ են հարցնում, չէ, որտեղ որ ասում է, ով է իմ մայրը և իմ քույրը և եղբայրները, այն, որ լսում է այն խոսքը։ Հիմա կմտածենք, որ Մարիամը ունեցել է նաև ուրիշ, հատ Հիսուսից հետո անձանի գործին, որ ծնվեց, ուրիշ զավակներ, բայց այդպես չէ, Աստվածամայրը մշտամնա կույս է, իր զավակներ Հիսուսից հետո չի ունեցել։ Հիմա հարց կարաճանա, բա ովքեր էին Մարիամի հետ գտնվող անձինք, որ ժողովուրդը անվանում էր Հիսուսի եղբայրներն ու քույրերը, ովքեր էին։ Ես քարոզից առաջ ասի խոսքի մեջ սկզբից շեշտեցի, չէ, Մարիամը 13-14 տարեկան աղջնակ էր, Հովսեփը առաջացած տարիքում էր, և Հովսեփը ունեցել էր առաջինքին, որից ուներ զավակներ, այդ զավակներն էին համարվում արդեն որպես Հիսուսին քույր և եղբայրներ։ Եվ պետք չէ մտածել, որ որովը չի մտածում նաև Արաքելայի մենք եկեղեցին, հայոց եկեղեցին, որ Մարիամը Հիսուսից հետո զավակներ է ունեցել, ոչ, չի ունեցել, այդ եղբայրներն ու քույրերը Հովսեփի զավակներ էին։ Եվ Քրիստոս, երբ ծնվում է, այդ պատմությունը գիտեք արդեն, երբ որ գնում են Եգիպտոս, փախուստ են տրվում, հետո կանչում են Եգիպտոսից, գալիս է այդ ընթացքը, և անունի հետ կապված, և 8-րդ օրը, չէ, նրան թլպատեցին և անվանեցին, կոչեցին Հիսուս։ Ինչու չի գրվում, օրինակ, և նրան անվանեցին Հիսուս և տարան 8-րդ օրը թլպատեցին, ունակ, ինչու հակարակը չի գրվել, ինչ եք կարծում։ Սկզբից թլպատեցին, նոր անունը դրեցին, ինչու չանունը չդրեցին, նոր թլպատեցին։ Քանի որ հրեական կանոնով թլպատություն թլպատվում են, դառնում էին հրեա, տայր, այդ գործընթացը, պրոցեսը, ընթացքը։ Եվ երբ որ թլպատվում էր, արդեն այդ ժամանակ որպես հրեա մարդուն, որպես մարդ անուն էին տալիս, անձնանուն։ Այնպես էլ քրիստոնեական միջավայրում եկեղեցու և երեխային ըստ կանոնի պետք է մկրտել 8-րդ օրը, և այդ մկրտության ժամանակ էլ տրվում էր անունը։ Մեր օրերում դա տրվում է զաքսում, որտև հաճախ տեսնում ենք, որ գիտակից տարիքում է նաև մկրտվում մեր օրերում, բայց կանոնը, օրենքը 8-րդ օրն է, երեխան ծնվեց, 8-րդ օրը պետք է մկրտվի,
եւ տրվի իրեն անուն, որ կոչվում է ավազանի անուն։ Այ երբ հոգևորական է սոցվում, նոր անուն է տրվում, եւ անձնագրային անունը կոչվում է ավազանի անուն։ Բայց ցավոք սրտի, այ ես օրինակ մկրտվել եմ 2005 թվական, իմ ավազանի անունը կայլասել ԶԱԿՍ-ի անուն, ուտե մկրտության ժամանակ չեն դրել, 8-րդ օրը չեն մկրտել։ Դրա համար ձեր զավակներին կամ ապագայի այդ օրերին 8-րդ օրը մկրտեք եւ այդ օրն էլ հենց իր անունը դրեք, անունը տվեք։ Քանի որ քրիստոնյաներիս համար օրինակ է կյանքի ընցաղի ապրելաձևի օրինակ է Քրիստոս, ինչպես որ Քրիստոս է բարբել, հա 8-րդ օրը թրբարբել է, 40 օրեկանում տաճարին է ընցայվել, չէ՞, այդ ամենը։ Նույնը մենք ենք որդեգրել, որտեղ Աստված մարդացավ, տվեց մարդու կերպար, օրինակ։ Եվ հետաքրքիր մեկնություն կա, ասելով, որ քանի որ մկրտությունը ծնունդ է, չէ՞, հոգևոր ծնունդ է, ինչպես մարմնական ծնունդը կա, կա նաև հոգևոր ծնունդ։ Ինչպես կա այդ ծննդյան, մարմնավոր ծննդյան ծնողներ կա, հայրը եւ մայրը, այնպես էլ հոգևոր ծննդյան ծնողներ կա, հայր եւ մայր։ Այդ հոգևոր մարմնական ծննդյան հայրը, մայրը մենք շոշափում տեսնում ենք, ֆիզիկական ծնողներ, հոգևոր ծննդյան ծնողները հայր Աստվածը, մայրը առաքելական հայոց եկեղեցին։ Այն արգանդը, որտեղից որ ծնվում ես որպես քրիստոնյա հոգեպես, մկրտության Սուրբ ավազան։ Ինչու՞։ Քանի որ մայրը փափագ ունի իր զավակի մկրտությունը տեսնելու այդ առողակարգը, բայց քանի որ 8 օրեկան եթե մկրտեն, հա, գիտեն, գինը ծնդաբերությունից հետո 40 օրեր անմաքուր շրջանի մեջ արնաուս մեջ չի կարող մոտենալ սրբության, հա, դրա համար չի մասնակցում։ Բայց դրա, քանի որ մայրը փափագ ունի, իր ամուսնուն է կամ տանանդամներին համոզում է, որ համբերեք 8-րդ օրը մի մկրտեք, որպեսզի ես տեսնեմ, դրա համար գոնե 45-ի օրը, որ 45-ի կարգը կատարվում է, այդ աղոթքը մոր վրա ընթերցվում է մաքրության, որ հետո արդեն որպես ավազանին է մոտենում եւ կատարվում է մկրտության Սուրբ արարողությունը։ Դա է, այսինքն այս պարտադիր պայման չէ, որ ես 40 եմ, օրենքը 8 օրեկան է։ Հա, կանոն մայրը չի տան, չի բերում։ Հայրը, առանց կնքահայրը բերում են եկեղեցի, մկրտությունը կատարվում է, եւ հետագի գերեզիկ ավանդու ձևքը արդեն մկրտված քրիստոնյա երեխային կնքահայրը գրկած տանում է տուն, մայրը մոտենում է կնքահոր կամ ժողովուրդ ինչպես անվանում է քավորի աճը համբուրում է, եւ երեխային մկրտված քրիստոնյա վերցնում է։ Հիմա որ մենք մկրտություն ենք կատարում, վերջում երբ որ ասում եմ քավորի աճ ձերքը մայրը երեխայի համբուրի, շատ հաճախ ասում են ինչի՞ զարմանում են կամ ժպիտ է պարգևում, այդ ավանդույթն է ձերն, որ քավորը ինքը հանձնում է քեզ, դա քո խոնարհությունն է եւ շնորհակալությունը, աճ համբուրելը կնքահոր եւ զավակին վերցնելը։ Հետաքրիր համընկումն է կամ ինչ, այդ երբ որ բացասեցի, հա, մարմնավոր ծնունդ եւ հոգեվոր ծնունդ, օրինակ նայ, հիմա որ հաճախ մարդիկ հա նաեւ հարցնում են նաեւ մեզ, դուք ես երեմ օդել հարց առաջացած կնի միգուցե, բայց չեք հարցրել, օրինակ ինչ է մահ, այդքան որ սարսափում են մարդիկ,
մարմնի անջատումը փոքրուց մ ա օրինակ հ Հայաստանի Հանրապետություն մ ա մարմնի անջատումը փոքրուց երբ որ մարմինը փոքրուց անջատվում է գրանցում է ֆիզիկական կենսաբանական բժշկական մակ է մարմինը ծնվել է ու մենք պիտի հոգինեցնենք որպեսզի միաժամանակ հա այդ մարդ օրինակ դիակ եթե հոգին մահը գրանցվել դիակ է ցանկա հոգինեցնենք այսքան մկրտությունը շատ կարևոր է առաջնային է նորածին զավակի կյանք մկրտությունը երկնքի արքայության հրավիրատոմսա անձնագիր մարդիկ կան ասում են նա գիտակից տարիքում ես կնքված չեմ բայց ես հավատում եմ Աստծուն ես քրիստոնյա եմ ես հավատում եմ Աստծուն այդ օրինակ եմ ելում հիմա նորից բերեմ եթե ձեր շրջապատում գայտնվեն այդպիսի մարդիկ որոնք կնքված, մկրտված չեն, բայց կասեն հավատում ենք Աստծուն, մենք քրիստոնյա ենք, օրենք դեր ամենը լիարժեք պահում ենք քան Տեր Մատաչյան, շատ ավ այդ օրինակը կբերեմ, հիմա բերեմ։ Ես ապրում եմ մի երկրում, կոմունալն եմ վճարում, մանուտներից առևտուր եմ անում, սնունդ, մասնակցում եմ այդ քաղաքի միջոցառումներին, ոնց որ մնացած մարդիկ։ Բայց ես չունեմ այդ երկրի անձնագիրը։ Օրինակ Հայաստանում ապրում է մարդ, վարձով տուն է վերցրել, օրինակ գնել է, չգիտեմ։ Ամեն կենցաղ, ամեն ապրում է ոնց որ մենք, մասնակցում է պատարագին, եկեղեցի է գնում, բայց չունի կապուտ անձնագիրը։ Ինքը համարվում է այդ երկրի քաղաքացի։ Անկան նույն այդ օրինակը չէ, որ հավատացին այդ բանը, չկարողացնա չեն տալու։ Դա դրան կանդրադառնա։ Դրան դա հենց մարդկային օրինակ եմ դերում։ Հա, անձնագիրը չունեն կապու։ Ուրեմն մենք չենք կարող կոչվել այդ երկրի քաղաքացի։ Նույն ձևի, այո, մենք հնարավորինս ապրում ենք մարդկային բարոյական օրենքները, աղոթում ենք, հայ մեր նանգիր ենք արել, գիտենք, եկեղեցի ենք գետում, մոմ ենք վառում, մեկի փոխարեն 33 հատ կամ 100 հատ, բայց մկրտված չենք, նույն բան է, քաղաքացին չենք։ Մկրտությունը այդ ամենակարևոր գիտեիս մեկը։ Եվ արդեն հոգևոր դա մարդկային աշխարհի մտածելակերպով, հոգևոր մտածելակերպով չմկրտված մարդուն Սուրբ հաղորդություն, Քրիստոսի մարմին եւ արյունը չի տրվում։ Չի տրվում։ Հետագա էջերում, երբ որ ընթերցում ենք ավետարանը, Քրիստոս ինքն է իր բերանով հետեւյալն ասում. Ով չուտի մարմինը եւ չխմի արյունը, կյանք չունի։ Հովանեսի ավետարանում Նիկոդեմոսի հատվածի մեջ Քրիստոս ասում է Նիկոդեմոս. «Ա միջև նորից ծնվես երկնքի արքայություն չես»։ Բնականաբար Նիկոդեմոսը 80 տարեկան, 90 տարեկան ծերունի է լինում եւ հարց է տալիս, չէ՞։ Ինչպես կարող եմ ծեր մարդը նորից յետ մտնել մորս որովայնը, նորից ծնվել։ Մենք է որ լինեինք, եթե այդ ժամանակ Քրիստոս մեզի ասեր Տեր Մատաչյան, մինչև նորից ծնվես, երկնքի արքայություն չես տեսնի, չես մտնի, բնականաբար պիտի հարց տայ։ Ես ո՞ս ծնեմ նորից։ Ո՞նց կարող եմ մտնել յետ մորս որովայնը, նորից ծնվել։ Եվ երբ որ Նիկոդեմոս այդ հարցը տալիս է, Քրիստոս հետևյալն է պատասխանում. Նիկոդեմոս, մինչև ջրից եւ հոգուց չծնվես, երկնքի արքայություն չես մտնի, որովհետեւ շարունակում է. Մարմնից ծնված մարմինա, հոգուս ծնվածը հոգի է։
Մարմինը ծնվել է հողից, ստեղծվել է վերադառնալու թաղումին, հա, հանձնում են հողը։ Հողը հոգին Աստուծո վերադառնում դեպի Աստված։ Հիմա մեր մեջ այստեղ չմկրտված մարդ կա։ Բոլորը մկրտված են։ Մկրտությունը կատարվում է ջրով։ Չէ, ամբողջությամբ, եթե փոքրիկ է, մինչև 40 օրեկան, ավազանի մեջ կարող ամբողջությամբ մկրտությունը կատարվում, բայց եթե 20 տարեկան է, ինչքան էլ ուզենամ, չեմ կարող ներկասնեմ ամբողջությամբ եւ լողացածն։ Դրանը լվացում է։ Դեմքը, գայանները, թիկուն, սրտամաս, երկեր, ծնունդը։ Մկրտությունից անմիջապես հետո կատարվում է դրոշմի կարգ, երկրորդ խորհուրդը եւ երեսը։ Կնունքը, դրոշմը, կնիք, պեչատը։ Դրա համար ժողովուրդը նաեւ մկրտությանը կնունք է անում։ Այս սրբազան նյուրոնը, որ սուրբ հոգու խորհուրդ ունի, լվացումը բանաձևը ասվում է սուրբ երկրության անունով, լվացումից հետո միանգամից կատարվում է նյուրոնի դրոշմը, կնիքը, եւ փոխանցվում է իրեն տվյալ մկրտված մարդուն սուրբ հոգի։ Այսինքն այն անձը, որ մկրտվել է հայ եկեղեցու կարգի, դավանանքի, կանոնի համաձայն, այդ անձը ունի սուրբ հոգի։ Եվ հեչ պարտադիր չէ այդ անձը, որ ունի սուրբ հոգի, օրինակ, որ խոսա տարբեր լեզուներ, դա պարտադիր պայման չէ։ Այ, բայց գողին պիտի բռնեն։ Շատ է, ուրիշ խաչ եք բերում, հա, սայլաս։ Կանդրադառնամ նաև, օրինակ, մարդիկ կան, ասում են, ընկել եմ երեխայիս, հիմա քավորի հետ բաթ հարաբերության մեջ եմ, ուզում եմ քավորին փոխեմ, կարամ նորից մկրտեմ։ Ոչ, երկրորդ մկրտություն չկա։ Ինչու չկա։ Որովհետև ինչպես մարմնապես ես մեկ անգամ ծնվում եւ մեռնում, այնպես էլ հոգեպես ես մեկ անգամ ծնվում։ Քավորի հետ հարաբերություն կոմնակից են քննարկել, շտկել, չէ՞, իմ հարաբերությունը շարունակել, բայց եթե անհնար է արդեն, պարզապես երկրորդ առիթներին արդեն որպես մկրտության կամ հսակի, այդ անձին փոխում ես, մեկ ուրիշ ընկայել ես ընդ։ Բայց տվյալ անձին երկրորդ անգամ մկրտել ճիշտ չէ, սխալ է։ Եթե խաչը կորելա, գողացել են կամ վաճառել են, կամ անձը ուզում է այդ փոքրի հայ ժամանակվա խաչը փոխի ավելի ճոխ վիճակի, բայց սենց ասեմ, Քրիստոս ուներ փայտե խաչ, բայց ոսկե սիրտ։ Հիմա հաճախ ունենում ենք ոսկուց արծաթից խաչ, այս փայտե սիրտ։ Դա օրինակը վերեցի ուղարկի։ Այդ պարագային խաչը բերում են եկեղեցի, ես քահանան խաչը օրտնում է, որովհետև խաչը, երբ որ դու գնում ես, հիմա կոմոդ խաչ կա, խաչ ունես, դու բերես, կօրտնեմ, որովհետև եթե խաչը դու գնել ես, դեր օրտնված, ինքը համ դեր խաչ սրբություն չէ, դա զարդ է, խաչը դառնում է խաչ օրտնության։ Ինչու՞, մինչև Քրիստոսի խաչելությունը խաչը համարվում էր մահվան գործ եւ ամենադաժան պատիժը դիտային մարդկանց, մեծ գլոբալ անցագործների խաչում են, որտեղ է ծանության վրա արնակամերին տանջալից մահն է։ Բայց Քրիստոսով, Քրիստոսի խաչելությամբ, Քրիստոսով այդ մահվան գործիքը մեկ վարյանում դարձավ փրկության գործիք, դարձավ ճանապարհ եկնքի արքայության։ Հա, Քրիստոս ինքն է ասում, հա,
Ով չվերցնի իմ խաչը, չգա իմ հետևից, ինձ արժանի չէ։ Բոլորս ուզում ենք այստեղ գտնվողներս Քրիստոսի հետ լինել հոր աչքով, երկնքի արքայությունը։ Ուրեմն պետք է նաև Քրիստոսի հետ լինել Գողգոթայում, խաչի վրա։ Պատրաստի չի հրամցվելու լավ բաները, դա ժամանակի ընթացք է։ Այդ նույն պարագայում խաչը երբ կգնեք, օրինակ, ինքը դեռ զարդ է։ Երբ որ օրհնություն է կատարվում, օրհնում է քահանա, արդեն դառնում է սրբության գործիք։ Այդ օրինակը կա նաև, որ հիմա Արտակ Սրբազանն է մեր սիրելի։ Հիմա փառք ասո, համացանց կա։ Համացանցում կարակ։ Մեր հետրոնից ասում ենք լինում է, որ կնքենք, բայց առանց քավորի։ Ոչ։ Քավորը շատ լավ հարց է։ Շնորհակալություն։ Հետևորդին անդրադառնամ այդ հարցին։ Հաճախ մարդիկ գալիս են կնունքի, գրանցվում են, ասելով, որ ես չափահաս եմ, գիտակցում եմ, ինչ եմ ուզում, քավոր չունեմ։ Չի լինի։ Քավորը, սիրելիներ, մեր օրերում այդ քավորի ինստիտուտը մի քիչ հեղաթյուրվել է։ Հաճախ մենք մտածում ենք քավորը, հա, այն անձն է, որ պիտի թիկունք քնի ինձ կամ ինչ-որ չիրեմ, նյութական հարցերի մեջ կամ ինչ, ոչ, ճիշտ արտահայտվենք։ Մկրտության ժողովրդի ասած քավորը իրականում կոչվում է կնքահայր, հայր, ծնողը։ Եվ այդ երեխայի հոգևոր կրթման, դաստիարակման պարտականությունը իր սրբազան ուսերին է։ Եվ այդ կնքահայրն է, որ այդ չմկրտված մանուկին երեխայ է կոչվում, երեխային, որ տարիքում ուզում է լինի, ներկայացնում է եկեղեցուն քահանային, ասելով՝ դառնա քրիստոնյա, ես վկայում եմ։ Եվ ինքը պետք է այդ անձին կրթի, դաստիարակի։ Ինչու՞, որովհետև հետագայում վերևում այդ երեխայի ընթացքի հետ կապված ընկահորից պահանջելու են, որ այդ պարտականությունը կուրսերին վերցրեցիր, ինչով կրթեցիր, դաստիարակեցիր։ Ընկահայր, օրինակ, դու գնում էիր կիրակելը պատարակին, որ այդ երեխան տեսներ, որ ընկահայրը, քավորը պատարակին է, ինքն է դենար սովորեր գնալ, օրինակ։ Դա քավորի պարտականությունը դար։ Կներեք, ձեզ ձեր հարցին ամբողջական պատասխանեցի։ Բայց էլի հարց է, բարի։ Իսկ քավորի հետ ինչ կա, ուզում եմ իմանալ։ Որ չէ, վատի կամ լավ, վատա, որ ձեր հարաբերությունը չեք բայ։ Համացանցով գտեք։ Մեկ հետևորդը ասում է, իմ քավորը նախկին ինձ ոք ընկել, հիմա աղանդավոր դարը, դա մեղք է թե ոչ։ Ում համար է մեղք։ Կնքավորի համար։ Չէ, կնքավորի համար մեղ չէ։ Ինձ կնքելու, բայց արդեն հետո աղանդավոր է դառնում։ Հիմա ես մեկին քավոր եմ կանգնել, հետո վատ արարք եմ անել կամ վատ բան եմ, վատ մարդ եմ դառել, այդ իմ սանիկը ինչ մեղ ունի, օրինակ։ Ահա, լսում եմ։ Ես կողմնակից չեմ, ես իմ զավակներին անձամ չեմ անվանակոչի Հիսուս կամ Քրիստոս, որովհետև նայեք, գծեր կամ կյանքում, որ երբ է գծել, որև է պարագայում, որև է իրավիճակի մեջ, չպետք է անցնել կամ բախտել, նույնիսկ արյուն տալու չափով։ Այդ տան կարմիր գծեր ունի, որ չպիտի վերասնի։ Օրինակ,
Ես էս մարդ աշխարհիկ մարդկային օրինակ է։ Տղայիս անունը դնեմ Հիսուս։ Այդ չարություն առնի, որպես հայր ծնող, մի հատ եք դիաս մուսլիմայի մասում Աշոտի քելոք։ Հա, ունը ոնց կմի, էլի։ Պողոս Առաքյալը սիրելին է։ Հա դրա համար պետք է կարդալ նոր կտակը, Սուրբ գիրք։ Պետք է կարդալ անպայման։ Պողոս Առաքյալը Սուրբ գրքում լավ խոսքեր ունի։ Ասում է, ինձ ամեն բան կարելի է, արտոնված է, բայց ամեն բան չէ, որ օգտակար է։ Այո, կարող ես մտնել անունների, հա Զաքսի ջուրեն, որտեղ են գրանցում անունը։ Այդտեղ ասես դնի դիր անունը օրինակ։ Իրանք դնեն։ Այս անունը հիմշտ ժամը դասից քարոս կա։ Այո, հարցի համար ապրես, որ միստերը տեղեսեն, որտեղ բաներ կան, որ պետք է երբևիցե չանցնել։ Բայց Էմանուելը կարելի է չարժե դնել։ Հա, Էմանուել ինձ հանդիպել է, նաև հոգևորական է։ Այդպես անունով Երուսաղեմում է, հայր Էմանուել։ Հայրական եմ ասել, որ դնում են այն անունները, որը որ իմ կարծիքով է, ես ինձ դնում եմ։ Ես եկեցի դնում, ես դնում եմ։ Աստուծո, Աստուծո դիրույթը ցողենք Աստուծո դիրույթին։ Այդ զատելն է, որ պետք է որտեղ ասում, որտեղ ավարտվում։ Այո, շատ հաճախ ասում են, չէ՞, մեր օրերում խոսքի ազատություն, չէ՞։ Դե լավ, որտեղ է սկսվում այդ ազատությունը եւ որտեղ է վերջանում։ Իմ կարծիքով, սա անձնականն է, կարող է եւ սխալվեմ, բայց հիմացինի ազատությունը սահմանափակվում այնտեղ, որտեղ սկսվում է։ Իմ ազատությունը համապատասխանում է այնտեղ, որտեղ սկսվում է դիմացինի ազատությունը։ Դա գիծն է։ Հիմա Աստված եւ մարդ այդ գիծը պատմեշը քանդված է, քանդած է, ներքին վերացած է, բայց հարգալից պետք է։ Օրինակ, լավ հիշեցի ասեմ, մեր օրերում տեսել եմ տաբատներ կամ բերնաշապիկներ խաչերով, տաբատներ գրեն խաչի կամ նույնիսկ դաջվածքներն են, նույնիսկ կոշի, հա, տակը, դա ճիշտ չէ, ժողովուրդ ջան, ճիշտ է, եթե ունեք այդպիսի, եթե ունեք այդպիսի հագուստ, հիմա չասեք, չասեն հագուստի դեմ է, բայց պատկերացրեք տաբատի ետնամասում խաչեր են, հարմար դիրք չէ, կամ նկատել եմ խաչերը ուղիղ, հա, ոնց որ սա եւ թաս այսպես տեստի հակար պեք չէ։ Կոշկի տակիկ տակացում եմ տեսել, կալոտկան, հա, ճիշտ եմ ասում։ Ինչ մի ժամ Թուրքիայում անում է վերացին։ Խաչերով։ Հիմա դու քայլում ես։ Չէ՞ որ այդ խաչով փրկվել ես։ Կապ չունի, դա օրտված չի, դա նշան է, կամ հիմա կասեք զարդ է նշան է, բայց պատկերացնենք էլի մի բա, որ նշանը նայում ես։ Հա, մեր գենետիկ արյան մեջ կա խաչի նշանը, մեզ նաև խաչապաշտ են անվանում, ոչ թե մենք պաշտում ենք այդ խաչի նյութը, հայտ արծաթ ոսկու ջուրեն, ոչ, մենք պաշտում ենք խաչի զորություն, խաչը, խաչը, այսինքն հոգևոր վիճակը, ոչ թե նյութը։ Այդ այդպիսի զգեստներ կան կամ տեսնեք, դուք ձեր բարի խորհուրդը տվեք ասելով մի գրի, որովհետև անավանդ այն երկրում, որ աշխարհում հայտնի է որպես առաջի քրիստոնյա երկիր։ Դե չէ, չեն կարող նա 5-րդ դարի պես մտնենք, ոտի ջրերը կտրեն կամ ավեսադրոշ անեն։ Ռուսաստան, որ գնում ես իրանք, ո՞նց ֆիստը։ Դա մենք խոսում ենք մեր մեջ, Ռուսաստանը, մենք Հայաստանն ենք։ Ինչ են տանում, որ այդ ամենը, այդ վատ ամենը չլինի։ Ասեմ։ Երբ կդրեք ասեմ, կլսեմ։ Երբ որ մենք
անznվիրաբար առանց մտքի կամ շահի, առանց որևէ բանի, հասկանանք օրինակ, որ այս եկեղեցին իմ մայրն է, եւ եթե որևէ մեկը այս եկեղեցուց ներս կամ դուրս եկեղեցուն որևէ հարց կան է, վիրավորում է կամ չգիտեմ ինչ որ խոսք է ասում, որը ճիշտ չէ, եթե մենք այդ դա լսենք ու չհանդիմանենք, հարկ եղած դեպքում ավելի խիստ, բայց մտածենք հետևյալը, դե հայն տերայրը տենց էր, դե ճիշտ այն ինենց էր, ես իմ աստված ունեմ, ես գնում եմ միսնետ գործ չունեմ, դա ինչ է կարծում, դա մեղ չի մեր համար, երբ որ մենք մեկս մյուսին այդ մենքի գաղափարի մեջ սիրենք, հարգենք, պահենք, մի օրինակ բեր, առանց վարքին, հայրերի վարքին է գրված, այս օրինակը մի անգամ էլ եմ բերել, մեղքի հետ կապված էր, հայր պիմենի մոտենում են անապատում բանականները, մենակյացները, բանականները, որոնք անապատում էին ապրում, Անտոն անապատականը, Պողոս թեբայեցին, Կոնոպիոսը, մյուս հայրերը, սրբերը, հայր պիմենի մոտենում, ասում են, այսինչ եղբայրը իր խցում շնության մեղքի մեջ է, կին է ներս տարել, եւ շնության մեղքի մեջ է, արի գնանք որպես հոգևոր հայր, տես եւ դատիր, դատապարտ, հայր պիմենը ասում է շատ է, ավազով պարկ է վերցնում, մաղած ավազ, որ շատ հեշտ ուսում է, պարկը անցքը ծակում է հետակից, դնում ուսին և եղբայրների հետ այդ գնում է այդ եղբոր խուցը, որպեսզի բռնի և դատաբարդ, այդ եղբայրը լսած լսում է, որ գալիս են, այդ կնոջը թաքցնում է տակարի մեջ, թաքստոցում է թաքցնում, վրեն շոր է կցում, ես պատկերավոր պատմեմ, որ հասկանալ ինձ, այդ պիմենը մտնում է ներս, նստում է այդ տակարի վրա առանց որևէ բան ասելու, և եղբայրներին այդ որոնք որ ասել են, ասում են մանեք է գտեք այդ կնոջը, և մանեն գալի չեն գտնում, որտեղ այդ տակարի մեջ ինքն է նստել վրա, դու ասում ես դուք զրպատիչ եք, դուք սուտասան եք, ձեր եղբորը զրպատում եք, դուրս եկեք, եղբորը կանչում է, ասում այս տակարի մեջ գտնվող անձին ուղարկիր, ես քո մեղքը քեզ եմ ասում, ոչ թե հանձնացնում եմ, մեղք մի կործ, եղբայրը այդ սիրո քայլից զղջում է, ապաշխարում է, և երբ որ դուրս է գալիս, եղբայրները հարցնում են հայտնում են, ասում են ինչու էր այդ ավազով պարկը դրել ուսիտ, ասում են իմ մեղքերս ենքան շատ է, իմ հետևից թափելով գնում եմ, չեմ տենում, բայց գնում եմ իմ եղբոր մեղքը դադաբարտ եմ, դեր հայր, մեր հետևորդներից մեկը ասում է, ինչ կասեք Անահիտ Չաստացու այդ ցուլակտորի մասին, որ բերել են Հայաստան։ Դեռ տեղյակ չեմ, մյուս անգամ եթե առիթ կնի հարցի վերաբերյալ, հատուկ խոսեմ, ուղղակի տեղյակ չեմ, հիմա, հա, տեսակ օրինակը, ես օրինակը բերեցի, դա հարանց վարքում է, այո, եթե ես իմ վրա բերեմ, Տեր Մարտատյան, մեղ, հեշտ կարա, վերջի վարյատ խաչելը կա, խաչը, բայց այդ կներեք, այդ մեղքը վերացավ կամ Տեր Մարտատյան զղջաց, փոխվեց խաչելմայից հետո ու սպանեցին, չէ, բայց երբ որ դու, օրինակ դեպք է եղել, ասեմ իմ միջավայրում, երբ որ անձը վիրավորեց միջավայրում, այդ ընկերական միջավայր, ոչ եկեցական ներսի, այդ պահին դեպ մտածում ես, որ դու կենցվածը քահանա ես, չէ, հոգևորական ես, ժպիտով պատասխանեցի, ասի հաշվի դու չես ասել, ես էլ չեմ լսել, ու ոչ մի բան չխոսեցի, դետո դուրս եկան, ընկերներս ասեցին ոչ մի բան, ասի նորմալ է, անցել է մի որոշ ժամանակ, ես պատարակիչ եմ, զանգարեց այդ անձը, դե մտերիմ ենք իր, ասեց դեր այդ դու եվ ես պատարականում գամ, դե ասեց ինչ օրը ես եմ պատարակիչ, եկավ պատարակի, բայց մեզ մոտ պատարակը 10-ից 30-ը սկսում, առավոտյան ժամը 9-ին եկել ժամը 9-ին,
Ամենքսն էլ չասին մոտեցա դրկա խառնեցի բան ասեց առանձին էլի մի հատ խոսենք ասես ուզում հաղորդում ստանամ դես ընդհանական խոստովանությանը կմասնակցես ոնց որ կարգ մեջ է պատրաստի ժամանակ ասես հա բայց ուզում եմ ասեմ կներես այնովա դեպքի համար ասում ես մոռացել եմ տենց դե ընկերական քիչ է պիտի հումորի է տալիս որպեսզի նորմալ է հա չէ ասեց ամենալավ ապտակը դու տվեցի Ես նոր պայն գորան գրիվան են կարային բայց որ ասի հաշվի դու չես ասա ես չեմ դսե ասում ես տանջվում ես ընթացքում դրա համար ասի ճիշտ եմ եթե դու պատարագիչ կամ հենց քեզանից են ոսեմ ու հաղորդումը ստանա Քայլը դա քրիստոնեական մոտեցման է իսկ դատապարտել կտրել հերաշնել շատ հեշտ է օրինակ բժշկական մարմնի վրա օրինակ ձերքը վնասվել հավքա ամեն բան կա փորձում ես բուժը որ գնում ես բժշկի ասում ես բժիշկ ձերքս վնասվել եմ չի ասում դատա պարտում եմ քեզ ինչ ես ասում չէ բուժում է երբ որ չի բուժվում վերջնական գանգրենա է տալիս նոր կտրում են հերաշտում են որպեսզի մյուս մարմինը փրկեն բայց մինչև կտրել հերաշնելը փորձում են բուժը եկեղեցին այդ բուժման հիվանդանոցն է աստված բժիշկ բուժող ոգևորականները իդեմս իմ լավ թե վատ այդ գործիքն են որ աստված բուժում իսկ հիվանդանոցում ներողություն ցայլ ասեմ եւ ամփոփեմ հիվանդանոցում առողջ մարդ կա օրինակ մենք դեր երբ ու հիվանդանոց մտա եթե հիվանդանոցում ա գտնվում մայդանում ու հիվանդ չէ որ հիվանդանոցում այո մենք բոլորս հիվանդ ենք եւ եկել ենք բուժվելու Իսկ եթե հիվանդանոցի սենյակում երկու հիվանդ պարկացեն կողքով։ Էմի հիվանդ, էմի հիվանդին ասում դու հիվանդ ես։ Հա՞։ Չի ասում, դու դեպքս հիվանդ ես, մի սենյակում։ Չեկողները հիվանդ չկա։ Հիմա մենք կողքի նստենք այս հիվանդանոցում, ես ասեմ դու մեղավոր ես, դու ասա դու ես մեղավոր։ Է գիտենք որ մեղավոր են։ Ներերուցում վերջացքը թեմայից կապչունի վերջացնեմ թեման վերջում մի հատ ասենք իր չեն կարող դրանք հիմա նայ ներերուց ասածս ի՞նչ է եթե ուզենամ մարդու մեջ բաթը տեսնեմ միան նշանակ կտեսնեմ եթե ուզենամ մարդու մեջ լավը տեսնեմ միան նշանակ կտեսնեմ իսկ այս կյանքում ինենք լավը տեսնեմ հարցը տաս վերջի դու հարց ու չոլան չէ ես մասը հարցում շատ լավ բայց խնդրում եմ կարդացեք գումները ավետանի հատված եւ որոշենք որ այդ հաջող այսինք շաբթի քարոշ չի լինի ես այդ օրը ազատ գործեր ունեմ ասեմ եկե դու չեմ ինելու միսին շաբթի օրը էլ 5-ից կես հանդիպում ի՞նչ թեմա կարաչակես ավետարանի որ հատված տնտեսի առակ։ Շատ լավ։ Ամենաբարձր առակը դրեցի։ Շատ լավ։ Տնտեսի առակը ինչի՞ վերջ հասկանալի չի կուզենա։ Այո, տնտեսի առակը։ Մի փոքր անդրադարձ կատարեմ այդ առակին, որ դուք կարտակ որ ես չէ, մյուս իմ շապտի հանդիպեն։ Տնտեսը անիրավ է, գրված անիրավ տնտես։ Մեղ գործող տնտես, բայց Քրիստոս գովում։ Հա, այս բանալին այստեղ խնդիրը։ Ոնց կարելի անիրավությունը աստծո կողմից գովի։ Բայց եթե ուշադիր կարդանք, ավելի մեկնությունը նայենք, հասկանանք, որ ինչի համար է եւ ինչ է։ Շատ լավ։ Հաջորդ հանդիպումը այս հինշաբթի չէ, մյուս հինշաբթին է, որտեղ այս հինշաբթի քաղաքում չեմ ունի։ Միջանորդնեկից հետո, այո, 29-ից հետո, 29-ը։ 3-ին, 4-ին կարծես, ամսին։ Թեման տնտեսի առակը որտեղ անիրավ տնտեսին չգիտես ինչու Քրիստոս գովում է իր քայլերը պահպանիչ աղոթքով վերջին պահպանիչ եւ հույս հավատացած Քրիստոս Աստված մեր պահյա պահպանյա օրդնյա
զորացո եւ առաջնորդյա ազգս հայոց, Հայաստան Արցախ աշխարհս, եկեղեցիս հայոց եւ ազգացյալ հավատավոր զավակունքս ընտանիքս Սյունյանց, ընդհովանյա Սուրբ եւ պատվական Խաչի Վթխովի խաղաղության, հրկյա եւ ազատության, երեւելի եւ հանդերեւույթ շնամբույն արժանավորյա գողության փառավորը, ըստ քեզ ընդհոր եւ ընսրփող բույն, այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից ամեն, օրդնյալ եղելի, իշնորած Սուրբ ոգուն, երթայ ի խաղաղություն, եւ Տեր Հիսուս Քրիստոս եղիցի ընձեզ ընդամենեսյանս ամեն։ Սա էլ ասեմ թեմային վերաբերյալ, դրա համար հիշեցի, մեկ հոգևորական հետևյալն է ասեմ. Այն օրը, այն կիրակի, որ մասնակցում ես պատարակի, եւ քեզ համարում ես, որ այսօր այո պատրաստ եմ ես Սուրբ հաղորդություն ստանալ, ուրեմն այդ օրը դու ամենաանպատրաստ մարդ ես, որտեղ ինչքան էլ դու ձգտես պատրաստվես աղոթներով, ծոմապահությամբ կամ բարեգործությամբ, որ ես այո արժանի եմ այսօր Քրիստոսի հետ հաղորդվելու, այդ օրը դու ամենաանպատրաստ, որտեղ դա պրոցես է, ընթացք բարդություն է։ Մենք այո, նարեկացին են ասում, ես ինչքան մոտենում եմ լույսին, այնքան հեռանում եմ, ինչու՞, որտեղ լույսը գծերը ցույց է տալիս, այդ պրոցեսն է։ Որ մեղավոր գտնելը հեշտ է, չէ, օրինակ եմ դուք ձեր համար եղել է, արձական եղել է, ես համացանց չունեմ, բայց գիտեմ, որ եղել է, դեղեք ասում, Աստված պաղապան ձեզ։ Չգիտեմ, ռոգան ինձի մոտենան, ես կպասադրեմ։ Այդ պատկերը սրբապատկերների բարագայն այդպես է, ունակ Թադեոսին Աստվածամորը, մենք ոչ թե նյութ ենք պաշտում, նյութը չենք պաշտում, մենք մարդու այդ հարգանքը, բարեխոսությունը, որտեղ ինքը Սուրբ է, պաշտողները սխալ են, դուք ասացիք, շատ լավ, Աստված, ես ինչի տղայի ես, ասեմ մարդու, ես հասկանում եմ, դա այդ օրինակ գբել եք իրենց, այո, չի հասնում, կհասնում, հավատում եմ, վստահ եմ։